Հիմա հաջորդ օր ինքը գնաց Մոսկվա, եթե չեմ սխալվում, ինձ հետաքրքիր է, դուք ինքը նայել եք այդ տեսանյութերը։ Հիմա ով է համբալ էլի։ Կամ Ալեն Սիմոնյանը, որ իմ կին գործընկերոջը ասում է դուրս կշպրտեմ դահլիճից։ Ալեն Սիմոնյանը թող իմանա, երբ որ ու ուշադիր լինի, երբ որ իրան դուրս շպրտեմ այնտեղից, բարձր ա նստած շատ ցավոտ ա լինի։ Դու խանգարում ես իմ ելույթը, Լևոն։ Հանգիստ նստի տեղդ։ Հանգիստ նստի տեղդ։ Հանգիստ նստի տեղդ։ Մատդ էլ իջացրու։ Առնիկ Դանելյան, ձեր տեղը նստեք։ Լևոն Քոչարյան, դուրս եկեք դահլիճից։ Խորհրդարանի ղեկավարությունը հիմնական սադրող, այդպիսի դրսևորումների սադրող անձիկ է։ Խորհրդարանի խոսնակի վարպետությունը նա է, որ ինքը կարողանա բոլոր քաղաքական միավորների հետ լեզու գտնել։ Ինքը այդ կոպիտ ասած այդ ближний бой-ի մեջ ինքը չպիտի մտնի։